Evet. Հարգելի լրագրողներ, հարգելի լրագրող, սիրելի ժողովուրդ, այս թեման, այսպես արհեստական շրջանառվող թեմա է։ Ուրեմն ես ձեզ մի թիվ ասեմ, Հայաստանի Հանրապետության այս տարվա շրջանավարտների թիվը կազմել է շուրջ 21,000։ Այս տարի հայտարարագրված տեղերի քանակը բուհական համակարգում կազմել է շուրջ 23,000, մի քիչ ավել։ Ճշգրիտ թվերը հիմա մեկի ճշտության չեմ ասում։ Այդ 23,000 հայտարարագրված տեղերից շուրջ 7,000 տեղը հայտարարագրել են մասնավոր բուհերը։ Մասնավոր բուհ ընդունվել է ընդամենը այս տարի 130 հոգի, 131 միլիցը։ Մասնավոր բուհերին այս տարի տրամադրվել է 9 անվճար տեղ, 9-ից ընդունվել է 1, այսինքն լրացվել է 1 տեղը, 8 տեղը մնացել է թափուր։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ ԳԹԿ-ով հանձնած իհարկե այս տեղերին կարող են հավակնել ԳԹԿ գնահատման և տեսարարման կենտրոնի կողմից անցկացվող ընդունության քննությունների ճանապարհով։ Այդ թիվը թափուր չի, այս տարի ընդունվել է 9,729 ուսանող, մասնավոր և պետական բուհերը միասին վերցրած։ Դա նույն կարգի թիվը, ինչ որ նախորդ տարի, ինչ որ 2020 թվականին։ Այդ թափուր ասածը սա հետևյալն է, բոլոր բուհերը մաքսիմալ հայտարարագրում են, ինչպես ես ասացի, մասնավոր բուհերը հայտարարագրել են 7,000 ավել, 7,000-ից մի քիչ ավել տեղ, այսինքն իրենք կարող են, այսպես ասած, ընդունել այդքան տեսականորեն, այդքան ուսանող, եթե գա, բայց ընդունել են ընդամենը 131-ը։ Հասկանում եք, 7,000 քանիսը ուր, 130, հիմա ինչ ստացվեց, որ մենք թափուր տեղ ունենք։ Սա նույնիսկ մենք հիմա մտածում ենք, որ հաջորդ տարի այս թիվը, ինչ որ հայտարարագրվում է, լինի իրատեսական, այնպես չլինի, ով ինչ թիվ ուզում գրում է։ Մասնավոր բուհ կա, ինձ ասացին, մասնավոր բուհերից մեկը 2,000-ը հայտարարագրում, բայց ես չգիտեմ, քանի ուսանող է ընդունել այս տարի, 10 ընդունել է, թե չի ընդունել։ Հասկանում եք, ու այդտեղից տպավորություն է ստեղծվում, ասենք տվյալները ուրեմն, վայ, այսքանտեղ թափուր մնաց, բայց չէր էլ կարող համալրվել, չէր էլ կարող, և դրա մյուս ապացույցը մեկ անգամ էլ կրկնեմ ու ավարտենք այս թեման, որ 23,000 ավելին տեղ է հայտարարագրվել, բայց Հայաստանի Հանրապետությունում այս տարվա շրջանավարտները եղել են 21,000, ունիսկ տեսականորեն չէր կարող համալրվել, պարզապես բոլոր շրջանավարտներն են գնում բուհ և այլն։ Այլ խնդիր է, որ բուհերում որոշ մասնագիտություններ ընդհանրապես ընդունելություն չեն արել, այստեղ էլ բուհերը մտածելու տեղ ունեն, բուհերը պետք է մի հատ վերանայեն իրենց մասնագիտությունների ցանկը, կրթական ծրագրերի ցանկը, որովհետև դա լավ ցուցանիշ չի։ Եթե ձեզ մոտ X մասնագիտությամբ 0 մարդ է ընդունվում այս տարի, դուք ինչու եք հաջորդ տարի նույնը հայտարարագրում, իմաստը ո՞րն է, դա բուհի նույնիսկ վարկանիշի վրա է ազդում։